Մալացիա Սեբաստիան հայտնի է մի բանով, որ այստեղ է Հայաստանի փոքր բիզնեսի նշանակալի մասը։ Մենք շուկան կա այստեղ պատմականորեն, ընդհանրապես Հայաստանի փոքր բիզնեսը բոլորը գիտեն, որ Մալացիան է։ Ու շատ երիտասարդներ այստեղ կան, ովքեր երազում են, մտածում են, որ իրենց ընկերությունները, իրենց ձեռնարկությունները, իրենց փոքր բիզնեսը ունենան։ Հայաստանում փոքր բիզնեսը ընդհանրապես ամբողջությամբ երևի հարկատուների, հարկատու ընկերությունների կեսից ավելին է, մոտ 60,000 ընկերություն միայն փոքր բիզնես է։ Բայց բյուջեի ընդամենը 2% հարկն է տալիս։ Ոնց եք կարծում, ճիշտ չի, որ փոքր բիզնեսը ազատվի հարկերից, որ հնարավորություն ստանա մեծանա։ Այդ բյուջեի 2%-ը մենք հաստատ շատ տեղերից կգտնենք, բայց մարդկանց բոլորին հարկել հենց հիմա Մալացիայում բազմաթիվ խանութներ, շուկայի վաճառողներ, բոլորին հարկելով, թույլ չտալով, որ նրանք տան հացի համար են, չէ, աշխատում, որ իրենք դառնան միջին ընկերություն, նոր սկսել հարկել։ Փոքր ընկերություններին այդ 2%-ը բյուջեի մենք 100%, 2%-ից ավել էլ ուրիշ տեղից կգտնենք։ Փոքր բիզնեսը Հայաստանում պետք է չարթվի։ Տնտեսական ծրագրով կարող ենք ցույց տալ, էսի խոսք չի, որ ուղղակի ասում ենք, որոշումով կարող ենք ցույց տալ, թե ինչ ճանապարհով ենք էսի անելու, սա մենք անելու ենք։ Երկրորդ բանը, որ ուզում ենք եւս կիսվել ձեր հետ։ Շատերը երիտասարդներ այստեղ կան, որ ամուսնությունը հետ են գցում, նրա համար, որ ընտանիքով բնակֆոնդի խնդիր կա։ Իսկ բնակֆոնդը տները գիտենք Հայաստանում, Երևանում բավական թանկացել են։ Մենք մի հատ էլ ծրագիր ունենք տների հետ կապված։ Եվ այդ ծրագրի մասին այս շաբաթ մենք հայտարարելու ենք, թե ինչ ենք առաջարկելու երիտասարդ ընտանիքներին ու մեր քաղաքացիներին մատչելի տուն ձեռք բերելու համար։